Եկեք միասին պատրաստենք այս գեղեցիկ տորթը եւ մի փոքր զրուցենք։ Իրականում այս հոլովակը նկարելու նպատակն է ձեզ իմ մեծ շնորհակալությունը հայտնելու։ Արդեն 1.5 տարի է, ինչ բացել եմ իմ յութուբյան ալիքը։ Այդ ժամանակ դեռևս չգիտեի, օգտակար կլինի արդյոք իմ ալիքը ձեզ համար, կամ կհավանեք այն բաղադրատոմսերը, որով կիսվում եմ ձեզ հետ։ Բայց այն ակտիվությունը, որ դրսևորում եք, ցույց է տալիս, որ իմ էջը իրոք սիրվել է ձեր կողմից, ինչի համար շատ ուրախ եմ։ Իրականում բաղադրատոմսեր նկարելը, մոնտաժելը եւ ձեզ ներկայացնելը հեշտ գործ չէ, բայց ձեր հետադարձ կապը եւ ակտիվությունը ցույց է տալիս, որ արժե ջանքեր թափել։ Ուստի ես էլ շարունակում եմ ձեզ համար նկարել ամենամատչելի բաղադրիչներով ամենատարբեր եւ համեղ բաղադրատոմսերը։ Իսկ հիմա ասեմ այս հոլովակը նկարելու գլխավոր նպատակը։ Այո, այո, YouTube-ում իմ ալիքը հավաքել է 1000 հետևորդ։ Այս թիվը իրականում շատ պարտավորեցնող է, բայց եւ շատ ուրախալի, քանի որ 1000 հոգու հետաքրքրում է այն կոնտենտը, որը վարում եմ։ Իմ ալիքում կիսվում եմ ոչ միայն տարբեր տորթերի, բիսկվիտների եւ դեսերտների բաղադրատոմսերով, այլև նախաճաշերի, ընթրիքների, տարբեր նախուտեստների եւ այլ ուտեստների բաղադրատոմսերով։ Իսկ դրա դիմաց ստանում եմ ձեր ջերմ խոսքերն ու մեկնաբանությունները։ Շնորհակալ եմ ձեզանից յուրաքանչյուրին հետադարձ կապի համար։ Իսկ ես խոստանում եմ, որ ձեզ համար կշարունակեմ նկարել համեղ բաղադրատոմսեր։ Սիրով եւ հարգանքներով, Աննա Food Blog։